Ողջույն, եթերում Sport Live Vlog-ն է։ Բաթումիում մեկնարկել է Եվրոպայի առաջնության 5-րդ մրցումային օրը։ Եղանակը Բաթումիում այսօր առավոտից անձրևային էր, անպամած էր, սակայն երբ ես որոշեցի արդեն տանից դուրս գալ, այսինքն հյուրանոցից դուրս գալ, տեսեք, այնտեղ շողացող արևին տեսնում եք, ինձ հետ հավասար դուրս եկավ։ Sport Live Vlog-ը Եվրոպայի առաջնության լուսաբանումը Բաթումից իրականացնում է Յուքոմի աջակցությամբ։ Այսօր մրցումային 5-րդ օրը Հայաստանի համար թերևս շատ կարևոր օր է։ Մրցահարթակը դուրս գալիս 2016 թվականի Եվրոպայի չեմպիոն Անդրանիկ Կարապետյանը և մենք մեծ հնարավորություն ունենք մեդալ նվաճելու և այն էլ ոսկե մեդալ։ Ես վստահ եմ, որ եւ մեծ հույսեր ունեմ, որ Sport Live Vlog-ը այսօր կունենա իր առաջին չեմպիոնական թողարկումը։ Այնպես որ այսօր կկենտրոնանանք միայն մրցումների վրա եւ տեսնենք ինչպես է անցնելու մեր մրցումային երեկոն։ Գնացինք։ Ես արդեն հասա մարզապալատ, ինչպես արդեն ասել էի, այստեղ շատ կարևոր օր է Հայաստանի հավաքականի համար, մենք մեդալային ակնկալիք ունենք այսօր և ես հավատում եմ և մեծ սպասելիք ունեմ, որ Sport Live Vlog-ը այսօր կունենա առաջին չեմպիոնական թողարկումը։ Այստեղ ինչ-որ խնդիր կա, ես շատ լարված մթնոլորտ է և կարծես Անդրանիկ Կարապետյանի մասնակցության հարցում ինչ-որ խոչընդոտ կա և այժմ կփորձեմ պարզել, որն է պատճառը։ Անդրանիկ Կարապետյանը կարծես չի մասնակցում Եվրոպայի առաջնությանը, նրա անձնական քաշում ինչպես հասկացա խնդիր կա։ Չի մասնակցելու հիմա։ Չէ, ոչ մասնակցի ավել ակնարկել, պեր բարում 60 գրամ ավել։ Այստեղ արդեն կարծես բոլորն ինձ ֆիքսել են և ուր որ գնում եմ այնտեղից դուրս են, այսպես ասած վրնդում և թույլ չեն տալիս, որ ես կանգնեմ ինձ համար հարմար տեղում, իրականում իրավունք չունեմ, իրականում նրանք նույնիսկ կարող են ինձ որակազրկել և ես ոչինչ չեմ կարողանել, բայց դա էլ իմ աշխատանքն է, պետք է փորձեմ լուսաբանել և ոչինչ որ հանմեն ամեն տեղից։ Վերադառնանք Անդրանիկ Կարապետյանի թեմային, շատ ցավալի և տհաճ ակնկալի հանդիպեցինք այստեղ, Ռիալ հավակնորդներից մեկը, մեդալի Ռիալ և չեմ վախենալ նույնիսկ ասել ոսկե մեդալի հավակնորդներից մեկը Անդրանիկ Կարապետյանը, ցավոք մեկնարկից ժոպեներ առաջ ուղակի զրկվեց մասնակցության իրավունքից և ավել է եղել նրա կիլոգրամները, այդ պատճառով մրցավարական կազմը նրան ուղակի խստիվ արգելել է մասնակցել Եվրոպայի առաջնությանը։ Հայաստանի հավաքականը փորձեց, հավաքականի մարտական շտաբը փորձեց ինչ-որ բան, ինչ-որ կերպ փոխել դրությունը, սակայն այս իրավիճակում դրությունը ուղակի փրկել հնարավոր չէր։ Ես ականատես եղա ու ցավոք չկարողացա ֆիքսել այն պահը, երբ Փաշի Կալավերդյան ուղղակի անճարությունից բարկացած էր և նրա խոսքերն ինձ շատ տպավորեցին, որ Անդրանիկ Կարապետյանի բախտը կարծես ոչ մի առումով չի բերում, ոչ մի մրցաշարում չի բերում և կարծես միտունավոր լինի ամեն ինչ, այն ինչ տեղի ունենում Անդրանիկ Կարապետյանի հետ։ Օլիմպիական խաղերում նրա վնասվածք ստանալը, դրանից հետո 85 կիլոգրամ քաշային կարգում մրցահարթակ դուրս գալը, աշխարհի առաջնությունում 0 ստանալը, ամեն դեպքում ցավալի է, որ այսպես ստացվեց։ Նախ խնդիրը Անդոյի մեջ չէր, խնդիրը մի փոքր կարելի ասել քաշային կարգի քշերքի մեջ էր, որովհետև զալի քշերքը և հյուրանոցի քշերքը և իսկական քշերքը քշրվելու տարբեր էին բոլորը, ստեղ քշրվեց 200 գրամ ավել էր, քաշը գցեց 200 գրամը, նորմալ էր, գնացինք կանգնել քշերքին։
պարզվեց, որ 180 գրամ ավել է։ Եվ սպորտում չեն ներում այդպիսի բաներ, 100 գրամ չէ, 50 գրամ ավել է առնում եւ վերջ, եւ չկարողացավ մասնակցել։ Բայց աշխարհի առաջնության ամեն ինչ նորմալ կլինի, չհուսախատեմ։ Իսկ հիմա ուր գնաց Անդրանիկը։ Կոնտրոլ տալու, դոպինգ կոնտրոլ տալու, որովհետեւ դա օլիմպիական կվոտա է տալի այս մրցումը, անկախ նրանից դու մասնակցում ես, կրում ես, թե 0 ես ստանում, թե չես, ելույթ ունենալու, դու պետք է կոնտրոլ տաս օլիմպիական խաղերին, իրավունք ունենաս մասնակցել։ Գործողությունները, տպավորությունները ինչպիսին էր Եվրոպայի առաջնությունը մեծ ասակներում առաջին փորձը։ Շատ լավ էին տպավորությունները, առաջին փորձն էր մեծ ասակների մեջ։ Ինձ կարող եմ ասել, շատ ազատ էի զգում մեծ ասակների մեջ, թե պայքարում, թե ամբողջ ընթացքում։ Հուսով եմ ավելի կբարելավեմ արդյունքներս, որպեսզի մեդալի համար բարձր մեդալների համար պայքարեմ։ Ռաֆիկ, ինչքան բարելավեց իր արդյունքներդ քո 4 կիլոգրամ։ Հիմա բարձրությունում 4 կիլոգրամ բարելավեց իր արդյունքներս։ Հուսով եմ այդպես կշարունակվի ավելի բարձր կիլոգրամների դասը։ Ռաֆիկ Արությունյանի ելույթը ես գնահատում դրական, չնայած նրան, որ Անդրանիկը չմասնակցեց, Ռաֆիկի հոգեբանական վիճակը շատ ազդեց, որովհետև նրանք շատ մտերիմ ընկերներ էին, բայց այնուամենայնիվ Ռաֆիկը կարողացավ հաղթահարել և պոկում վարժությունը մի փոքր կարող էր 53-ը անել, չկարողացավ, բայց հրում վարժությունում ռեկորդը սահմանեց, ուրախացրեց, այդ բացը լրացրեց, շնորհավորում եմ Ռաֆիկին և ամբողջ մեր հայացքը։ Անդրանիկը այն մարզիկներից է, որը որ կարողանում է հաղթահարել դժվարությունները, նա հաղթահարել է օլիմպիական խաղերի անհաջողությունը, նա հաղթահարել է աշխարհի առաջնության անհաջողությունը, այնպես որ Անդրանիկը դեռ իր խոսքը կասի, մենք սպասենք այս տարի աշխարհի առաջնությանը, մենք անպայման կտեսնենք։ Որքան միավորների համար պայքարում է, դեռ ժամանակ ունենք, դեռ 3-4 մրցում ունենք։ Դե Անդրանիկին իմ առազատ երեխու պես եմ սիրում, ինչ պետք է անենք, դժբախտություններ կարելի ասել և պետք է հաղթահարել, պետք է գնալ առաջ, մի միայնք աջարել էր, ես նրա կողքը միշտ պետք է ուժեղ լինեմ, որ ինքը զգա, որ չպետք է ընկճվի, չի կարելի ոնց որ առանց այդ տասնյակ տարիները, այնպես որ դեմ օլիմպիական խաղեր են, մեկ Եվրոպայի կամ աշխարհի առաջնությունը ոչ մի հարց չի լուծում, մենք գնում ենք դեպի օլիմպիական խաղեր։ Աշխարհի առաջնությունը լավ գնաց, սեպտեմբերին Թայլանդում շատ լավ գնաց։ Ես էլ քեզ ինտեղից ասեմ, ես լսում ես, հա, տեսար որ ասում են լավ գնաց։ Այս մեդալներից մեկ այսօր պետք է գար Հայաստան։ Ես ասեք եք։ Բայց զուգոլ հանձնելու են միշտ այն։ Այդ մեր կապ չունի։
Ավարտվեց մրցումային ևս 1 օր, այսօր 5-րդ օրն էր Եվրոպայի առաջնության։ Ես արդեն վերադառնում եմ իմ հյուրանոցային համար, սակայն ցանկանայի այսօր վերադարձնային փոքրինչ այսպես ամփոփում տալ։ Այսօր թերևս ամենաբարդ ու տխուր օրերից մեկն էր Եվրոպայի առաջնությունում, իսկապես տխուր, անգամ ես չէի կարողանում շատ կենտրոնանալ ու աշխատանքս անել այն, ինչ պետք է անեմ։ Այսպես ասած, չէի տրամադրվում, չէր ստացվում։ Որն էր խնդիրը այսօր, առավոտյան երբ արթնացա, երբ ես անում էի իմ բացումը վլոգի, եւ այդպես մտածում էի, որ այսօր պետք է լինի իմ վլոգի չեմպիոնական թողարկումը, եւ այդպես հույս ունեի, որ վստահ էի, որ մենք այսօր անպայման մեդալ ենք նվաճելու, եւ այդ սպասելիքն ունեի Անդրանիկ Կարապետյանից։ Ինչևէ, ինչպես ասում են, սպորտը չի սիրում սխալներ, սպորտի հետ պետք է խաղչանել։ Տեսնում եք, անգամ գրամները իրենց դեն նշանակությունը ունեն։ Հուսանք, որ աշխարհի առաջնությունում այսպիսի անակնկալներ, այսպիսի տհաճ անակնկալների չենք հանդիպի։ Ինչ վերաբերվում է Ռաֆիկ Հարությունյանին, նա իսկապես նա շատ երիտասարդ է, դեռևս 19 տարեկան, իդեպ ինձ տեղեկացրեց, որ իր 19 ամյակը չի լրացել, այսինքն 18 տարեկան, ու նա շատ հաջող հանդես եկավ, իսկապես նա հատկապես հրում վարժությունում նա 124 կիլոգրամ հրեց եւ սահմանեց միջև 20 տարեկանների ռեկորդ։ Սա իսկապես լավ մեկնարկ էր մեծահասակների կազմում, ինչի առթով շնորհավորում եմ Հայաստանի ավագականին։ Ամեն դեպքում առջևում կա ևս 4 մրցումային օր, եւ հուսամ, որ մենք անպայման մեդալներով հետ կգանք Երևան Բաթումից, եւ հույս ունեմ, որ իմ այս վլոգը կունենա չեմպիոնական թողարկում Բաթումից։ Դուք դիտում եք Sport Live վլոգը, հաջողություն։